որ ոսկե բերանը պիտի ասեր, եթե քո աղոթքը, եթե քո ծոմապահությունը, եթե քո բարեգործությունը եկեղեցուն կամ որբերին խոնարհությամբ չի կատարվում, անիմաստ է ասում են։ Եվ դրա համար ասում է աչքդ որ ողորմությունը տալես, զախը չպետք է իմանա Քրիստոս, այսինքն այդ իմաստը ունի, այսինքն փառաբանելու, ճակատներին գրելու կամ չգիտեմ, անունը այստեղ աչուձախ գրելու պետք չկա։ Խոնարհությունը դրա մեջ է, որ դու արդեն անում ես այն ինչ որ քեզի Աստված տվել է, դու փորձում ես դրանով օգնել մարդկանց։ Խոնարհությունը այդ իմաստ ունի։ Խոնարհությունը նրանց մոտ է, ովքեր այցելում են հիվանդներին, ովքեր գնում են սգավորների տունը, ուզում են մխիթարեն իրենց։ Խոնարհությունը միայն մի կարծի, որ գլուխը խոնարելն է։ Խոնարհությունը միայն իմաստ չունի։ Խոնարհությունը բառը չհասկանա։ Խոնարհությունը յուրաքանչյուր խոնարհություն ներելու մեջ է։ Եթե դու ասում ես թոյինքը գա ինձ ներողություն խնդրի, չէ, քիդդ բարձ ասում ես, չէ թոյինքը գա։ Չես փորձում դու իբր քրիստոնյա։ Սա արդեն մեծագույն մեղքն է եւ ասում ես գնա, ասում են թոյինքը գա։ Այսինքն դու ինքդ արդեն քրիստոնեական ոգին չես կատարում։ Դու արդեն ինքնին մեղքի առաջին աստիճանը քայլի վրա ես մահացում մեղք։ Գիտեք դերեր երկու բան, մեկը որ մարդիկ եւ այսօր շատերին ես անձամբ գիտեմ, որ նույնիսկ բարեգործություն կարող անել, որ իր անունը գրանցվի։ Եվ եթե նույնիսկ շատ հաճախ ասում է պետք չի որ իմ անունը նշվի, քանի որ ես եկեղեցում եմ եւ մայր տաճարի կառուցման աշխատանքներին եմ մասնակցում, համես նպաստն եմ բերում, հոգու խորքում շատերը ուզում են որ գնահատվեն։ Ուղղակի իրենք ասենք գիտեն որ սա ճիշտ չի չեն ուզում, բայց հոգու խորքում ուզում են եւ շատ քչերն են որ այրի կնոջ պես ոչ նկատվեցին, ոչ գնահատվեցին, բայց Աստված տեսավ։ Եվ դրա համար շատ հաճախ ու դրան հակառակ մենք ինչ ենք անում այսօր, բոլորս ուզում ենք դառնանք աստղեր, բոլորս ուզում ենք դառնանք մեծ անուն ու մեծ գումար ունեցող մարդիկ, բոլորս ուզում ենք որ մեզ հիշեն, մեզ գովաբանեն եւ դրա համար բոլորս էլ ուզում ենք լավ ապրենք, ամեն ինչ ունենանք, ամեն բանի հասնենք, բայց դրա առանց խոնարհվելու եւ առանց ներելու եւ առանց աղոթքի։ Ուշադիր եղեք։ Հայրերը պիտի ասեն եկեղեցին, քրիստոնեությունը պիտի ասի, եթե ընտրել ես այդ ճանապարհը, սա շատ փշոտ ճանապարհ է քո հոգու համար, որովհետև ինչքան որ նյութին ձգտես, այնքան քո շանսերը քչանում են քո հոգուն համար։ Ուրեմն շեշտում են ոչ թե անհնար է, Քրիստոս երբեք չասեց, որ հարուստի համար անհնար է երկնքի արքայությունը ժառանգելը, բայց նաև ասեց, որ շատ դժվար է, ու դրա համար ուզում եմ ասեմ նախ որոշում կայացրեք, ուր եք գնում, եւ եթե գնում եք, զգուշ եղեք, որովհետեւ սա ուղղակի զգուշացում, դժվար է լինելու ձեր վերադարձը։ Հիմա նայ Հովան ոսկեբերանը ինչ է ասում, ճիշտ քո խոսքերի, ոնց որ ասում են դու շարունակությունն ես գալիս, շատ հետաքրքիր է։ Հովան ոսկեբերան մեր ընդհանրական եկեղեցու հայրերից է։ Այս ամենն ասում եմ խոսքը այս մեր ասածների մասին է, որպեսզի անփույթ չլինենք արդարության նկատմամբ, որպեսզի չփախչենք հպարտությունից, որպեսզի չմեղանչենք եւ որպեսզի չափավորենք մեր անձերը։ Որպեսզի փախչենք հպարտությունից, քանի որ մեր իմաստությունը սիրելու հիմքը խոնարհությունն է։ Մեր իմաստությունը սիրելու հիմքը խոնարհությունն է։ Եթե անգամ ունենաս թե ողորմություն, թե աղոթ, թե պահ եւ թե բոլոր առաքինությունները, եւ այդ ամենի ներքո ընկած չլինի խոնարհությունը, դրանք զուր եւ ունայն կդառնան եւ հեշտությամբ կկործանվեն նման այն շինության, որի հիմքը դրված է ավազի վրա։ Շատ հստակ ասված է։ Ինչքան ուզում ես աղոթի, ինչքան ուզում ես պահպահ, ինչքան ուզում ես ծոմ պահի, եթե խոնարհ չես, Քրիստոսի խոնարհությունը չունես, բարեսացու նման պետք է լինես, չընդունվես, քո աղոթքը չպետք է ընդունվի։ Ուրեմն խոնարհությունը, ինչպես քիչարացեցինք, բախտություն չի, այլ ընդհակառակը, մեծագույն արժանիքն է յուրաքանչյուր մարդու։ Եվ դժբախտաբար այսօր շատ մարդիկ իրենց նվաստացուցիչ են համարում այդ խոնարհը։ Գիտեք ինչի, որովհետև շատ դժվար է խոնարհվել դերեր։ Հոգեպես շատ դժվար է խոնարհվել եւ ընդունել, որ դու սխալ ես, որ դիմացինը կարող է ճիշտ լինել, եւ ես ասում եմ անգամ իմ անմիջական շրջապատում շատ դժվար է ընդունել քո թերությունները, որովհետեւ դու միշտ դիմացինի մեջ ես թերություն փնտրում։ Եթե ընդունես, եթե փորձես ինքդ քեզ շտկել, որը որ Քրիստոսի հենց իսկ բառերն են, այդ ժամանակ կտեսնես, որ քո գործով նաեւ դիմացինին օգնեցիր։ Դրա համար Քրիստոս նորից ենք շեշտում, խոնարհվեց եւ խոնարհության օրինակ տվեց։ Եթե ամեն մարդ Քրիստոսի նման փորձի խոնարհվել, ուրեմն այս աշխարհում մեղքը կկորչի ուղղակի։ Բայց մարդիկան ամաչում են խոնարհությունից, Հայկ, այդ էլ կա։ Այսինքն օրինակ շատ անգամ ես տեսել եմ, որ մարդ մի հատ խաչ է ուզում անի, ամաչում է խաչ անելուց, բայց դա պետք է բարձնի ինքը, տիրոջով պետք է բարձնի։ Քրիստոս Քրիստոս ասես չէ։ Պողոս Առաքյալը մի բան է ասում, որ երկուտեղ բարձենալ բառն է օգտագործում, որը կարելի է ինչ որ չափով հպարտության, ասենք հոմանիշ համարել, կարելի է, բայց ոչ ամբողջությամբ, եւ երկու դեպքում էլ ասում մեկը Աստծով եմ հպարտանում կամ բարձենում, մեկն էլ Քրիստոսի խաչով։ Այո։ Ուրեմն երբեք չպնեղվենք, որ եթե մենք կխոնարհում ենք կգնանք այն մարդուն, որը մեզ գուցե եւ նեղություն է տվել կամ վիրավորել է կամ ինչ որ մի բան է արել, կգնանք իրենք ասենք, որ բարև, ինչպես ես, դրանով մենք չենք նվաստանա։ Ընդհանրապես մենք այդ կամուրջը հաստատուն կկապենք բարեկամության, մարդկության, սիրալիրության, դրանով մենք կբարձրանանք Աստծո մոտ։ Մենք պետք չունենք իր մոտ բարձրանալու։ Այդ մարդու մոտ բարձրանալու պետք չունենք։ Աստված իրեն պետք եղավ կբարձրացնի։ Մենք մեր հոգու խորքում բարձրանանք, այսինքն մենք մի բարի գործ արեցինք, գնացինք նույնիսկ մեզ ճուզողին բարև տվեցինք, ինքը չընդունեց, Աստված իր հետ, դա արդեն Աստծո գործն է, ինքը եթե քո բարևը չի ընդունել, մեղավորը դու ես, դու քո քրիստոնեական պարտքը կատարեցիր, գնացիր, խոնարհվեցիր, բարևեցիր իրեն, հակառակ որին քեզ նեղություն էր տվել, բայց դու ուզեցիր որպեսզի այդ բոլորը հարթվի, եւ եթե ինքը չի ընդունում, ինչպես Քրիստոս Առաքյալներին ասաց, գնացեք որտեղ որ ձեզ չեն ընդունի, ձեր ոտքերը թոթափեք եւ դուրս եկեք։ Մնացածը իմ գործն է, վրեժխնդրությունը իմն է, մնացածը ես կանեմ։ Ուրեմն այս ձևով մոտենանք, մենք խոնարհվենք, ոչ թե նվաստացուցիչ իմաստով, խոնարհվենք, մեր բարի գործը կատարենք, Աստված էլ մեզի կօգնի։ Ուրեմն Հայկ ջան, գուզենք մեր Առակաց գրքի 7:31-ից 34 համարներով վերջացնենք մեր այսօրվա հաղորդումը, որովհետև կապված է ուղղակի մեր առաջին մահացու մեղքի հպարտության հետ, որը զգուշացնում է, թե ինչպեսին պետք է լինենք մենք։ Արդեն մի նախադասություն ես սրանից կարդացի, բայց ուզեմ ընդհանուր այս մի քանի գլուխը կարդալ, որ կապվի իրար հետ։ Հանուն Հորի, Որդու և Հոգու Սրբու, ամեն, զգուշացիր չարագործ մարդկանց նախատինքներից և մի նախանձիր նրանց ճանապարհներին, քանզի անօրենը պիղծ է Տիրոջ առջև և չի հաղորդակցում արդարների հետ։ Տիրոջ անեծքն ամբարիշտների տներում է, մինչդեռ արդարների տներն օրհնվում են։ Տերը հակառակ է ամբարտավաններին, նա շնորհ է տալիս խոնարհներին։ Փառքը պիտի ժառանգեն իմաստունները, իսկ ամբարիշտները պիտի բազմացնեն իրենց անարգանքը այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Հանուն Հորի, Որդու և Հոգու Սրբու, ամեն։ Մեզնից ով է մեծը երկնքի արքայության մեջ։ Սիրելի բարեկամ ժողովուրդ, Հիսուսը զգում է, որ Առաքյալների միջև վիճաբանություն է տեղի ունենում, և ուզում է իմանալ, թե ինչու, ինչի համար, և այդ մասին հարցնում է նրանց։ Ճանապարհին իրար հետ ինչի մասին էիք վիճում։ Առաքյալները լռում են, անհարմար են զգում պատասխանել, քանի որ իրենցից մեծին որոշելը նույնքան անիմաստ էր, որքան որևէ մի մարդու դեռ չմեռած ժառանգությունը բաժանելը։ Հիսուս գիտեր վեճի պատճառը, բայց ցանկանում էր, որ նրանք արտահայտվեն։ Ուստի կրկնում է իր հարցը, և Առաքյալները տեսնելով, որ անհնար է խուսափելը, խոստովանում են, թե ճանապարհին իրար հետ վիճում էինք, թե ով է մեծը։ Հիսուս նրանց ասում է, եթե մեկն ուզում է առաջին լինել, բոլորից վերջինը և բոլորի սպասավորը պիտի լինի։ Հիսուսի վերջին խոսքը խաղաղություն թող լինի ձեր մեջ, ուղղակի ակնարկում է քարոզության առիթ տվող վեճը։ Եվ իրապես գայթակղության մի առիթ էր Առաքյալների այն ընթացքը, որոնք Հիսուսի մահվան լուրը առնելու պես ամենից առաջ մտածեցին իրենց անձնական շահերի և հաճույքների համար, առանց ուշադրություն դարձնելու նրա ցուցաբերած հեզության և խոնարհության օրինագին։ Երևում է, որ վեճը բավականին ծանր է եղել, և Առաքյալների մեջ երկպարագության ու հակառակության նշաններ են երևացել։ Ահա թե ինչու Հիսուս հստակ կերպով ասում է նրանց. Չէ, որդյակներ, ձեր մեջ այսպիսի անհարմարություններ չեմ ուզում տեսնել, ինչ է նշանակում մեծության վեճեր առաջացնել, մինչդեռ ես ձեր մեջ մեծ ու փոքրի տարբերություն չեմ դրել, ամենքդ միմյանց ընկեր ու եղբայր եք, ամենքդ հավասարապես կոչված եք իմ սկսած գործը շարունակելու, օն ուրեմն հաշտվեցեք, խաղաղություն թող լինի ձեր մեջ։ Մեր Տերը ոչ միայն մեծ եղավ, այլ նաև մեծության գաղափարը նոր իմաստով լցրեց։ Մինչև իր ժամանակը մեծության չափանիշը ուժը և հարստությունն էր։ Մեծություն այն անհրաժեշտ նյութականացված էր, որ հին հայերենում նշանակում էր հարստություն։ Աշխարհի մեծերը պաշտոնների վրա գտնվողներն ու իշխանավորներն են, որոնք իրենց ագահ, անազնիվ ու անարդար կյանքով վնասում են մարդկանց։ Սա մեծության այլասերված ըմբռնումն էր, որ Հիսուս հիմնովին փոխեց եւ մի մանուկ վերցնելով ասաց. Ահա իմ սիրած մեծությունը, անմեղ եւ միամիտ պարզություն, թե որ դուք էլ փոքրիկ երեխայի նման անմեղ ու միամիտ լինեք, երկնքի արքայությունում կլինեք մեծ։ Հետևաբար, իսկ դուք եք փնտրում նրան, ով պիտի իմ փոխարեն ավակ լինի, ես ավակ չեմ կարգելու, ամենից փոքրն էլ մեծ է իմ աչքում, եթե նա մեծ է առաքինությամբ։ Ինչպես բոլոր ժամանակներում, այսօր էլ մարդկանց մեջ առաջինը եւ ամենամեծը դառնալու ձգտում կա։ Այս զգացումը բխում է եսասիրությունից։ Հիսուս ինքը լավագույն ձևով է տալիս այս բացատրությունը։ Մեծ արանք ընդունելու չկա, այլ ծառայելու։ Ես ձեր մեջ մի սպասավորի պես եմ։ Ու այս խոսքերը հաստատեց իր կենդանի օրինակով, երբ վերջին ընթրիքի ժամանակ ծնկի եկավ եւ լվաց իր աշակերտների փոշոտ ոտքերը։ Աստծո հրաշքն է, որ աշխարհում կան անթիվ նվիրյալ, արդար, ազնիվ ու հավատքով մարդիկ, որոնք իրենց եսը մոռացած, մենքի գիտակցությամբ շարունակում են կատարել իրենց բարի գործերը միմիայն Աստծո փառքի համար։ Ժամանակին մի կրյա խնդրում է արծվին, որ թևի վրա վերցնի իրեն ու միասին թռչեն կապույտ երկնքում։ Արծիվը կատարում է նրա խնդրանքը։ Բարձունքների զովության մեջ թարմացած ու հարբած կրյան խնդրում է արծվից, որպեսզի իրեն ազատ թողնի, որ ինքն էլ թռչի։ Արծիվը չկարողանալով դիմադրել կրյայի աղաչանքներին, բաց է թողնում նրան ու կրյան անհասանելի բարձունքներից ցած ընկնելով Չարթը փուշուր է լինում ժայռերի վրա։ Արագն ասում է, թե երբեք չպետք է դուրս գանք մեր բնական վիճակից ու փորձենք անել այն, ինչը մեր ուժերից վեր է։ Այսպիսիների համար կրյայի օրինակը թող լավ դաս լինի։ Քրիստոնյա լինել նշանակում է խոնարհ լինել, իսկական խոնարհությունը ինքնաճանաչումն է։ Իրապես, երբ մարդը ճանաչում է ինքներն այնպես, ինչպես որ կա, չի կարող խոնարհ չլինել։ Ըստ Հիսուսի մեծությունը կայանում է ծառայության եւ մարդկային անգեղծ խոնարհության մեջ։ Մեծ արանք ընդունելու չկա, ասաց Հիսուս, այլ ծառայելու։ Ես ձեր մեջ մի սպասավորի պես եմ։ Եթե մարդը ինքն իրեն քննի եւ ուշադրությամբ նայի իր շրջապատին, կհասկանա, որ շատ դեպքերում նույնիսկ անզոր է դիմադրել կենդանական աշխարհի կամ բնության անակնկալներին։ Օրինակ, Ով կարող է ազատվել կայծակի հարվածից, անձրևների փողումներից եւ կրակի տաքությունից։ Ինքն իրեն ճանաչելուց հետո մարդուն մնում է անգեղձորեն լինել այն, ինչ որ է ընկերության մեջ, ասել է Կոստանդնոպոլսի պատրիարք Երջանկայի շտակ շնորհք arczepiskopos Գալստյանը եւ շարունակում է. Իշխանը իշխան պիտի լինի, ոչ թե իշխելու, հարստահարելու եւ գերելու, այլ կառավարելու, տկարին պաշտպանելու, օրենքն ու արդարությունը դիրապետելու համար, այսինքն բարի ազնվագույն առումով ծառայելու համար։ Խորքում խոնարհ լինել այս է նշանակում։ Ճշմարիտ քրիստոնյա լինելու եւ մնալու համար անհրաժեշտ է, որ բարի գործեր կատարենք, օգնենք կարոդյալներին ու խնամենք հիվանդներին։ Որով չսպասենք, որ նրանք խնդրեն մեզ կամ մեր դուրը թագեն, այլ մենք կամավոր կերպով մեր խղճի պարտքը կատարենք եւ Աստված անպայման պիտի հատուցի մեզ ավելիով, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։